Apple Art-ը հրավիրում է վայելելու Jean Jansem-ի անկրկնելի արվեստի գանձերը։ Յուրօրինակ արվեստի գործերի ընտրանին ձեզ կներկայացվի դեկտեմբերի 8-ին, 9-ին, 10-ին, 2-ին ժամը 6-ից 9:30։ Ցուցահանդեսը կկրկնվի մեկ այլ հավաքածուով դեկտեմբերի 15-ին, 16-ին, 17-ին։ Ցուցահանդեսի պատվոհյուրն է նկարչի որդին Jean Jansem-ը։ Հանդիպման վայր Pasadena Antique Warehouse, Hasset 1609 East Washington Boulevard, Pasadena, California. 626-404-2422. Գեղարվեստական բաժին ամեն երեկո 7:30-ին։